Մարտի 15-ին ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գեներալ լեյտենանտ Հունան Պողոսյանն ընդունեց ԵԱՀԿ ԺՄԻ գնդրությունների դիտորդական առաքելության ղեկավար դեսպան Յան Պետերսենի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Հունան Պողոսյանը ներկայացրեց ՀՀ ազգային ժողովի ընտրություններին նախորդող շրջանում իրականացվող աշխատանքը, մասնավորապես նախընտրական քարոզարշավի և ընտրությունների ընթացքում հասարակական կարգի պահպանման, ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների ուղեցույցի ուսուցման, ընտրացուցակների հրապարակման և այլ ուղություններով։ Հունան Պողոսյանն ընդգծեց, որ ոստիկանությունն իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկում է բոլոր միջոցները, նախընտրական փուլում, ինչպես և ընտրությունների ընթացքում օրենքով վերապահված գործառույթներ անթերի կատարելու, առավելագույնս թափանցիկ ու արդյունավետ աշխատելու համար։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Յան Պետերսոնն իր հերթին ներկայացրեց ԵԱՀԿ ԺՄԻ գնդրությունների դիտորդական առաքելության խնդիրներն ու գործառույթները։ Հյուրերի կողմից ներկայացված հարցադրումներին տրվեցին սպառիչ պատասխաններ։ Կողմերը պայմանավորվեցին սերտորեն համագործակցել ազգային ժողովի առաջիկա ընտրությունների ընթացքում։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր ևս։